Անունոջ և որդով և որդույն սրծվով, ամեն։ Նա կենաց ծառ է բոլոր նրանց համար, ովքեր ապավինում են նրան և վստահությամբ հենվում նրա վրա, ինչպես Տիրոջ վրա։ Սիրելի քույրեր և եղբայրներ ի Քրիստոս։ Այսօր Վարագա Սուրբ Խաչի տոնն է, ազգային տոն մեր կյանքում, երբ մեր հայրապետների տնօրենությամբ մենք ամեն տարի վերստին և վերստին խաղում ենք այն, հիշում ենք այն, տնախմբում ենք այն և փորձում ենք մեր մեջ արծարծել այն խորհուրդը, որի ողորմությունը և շնորհը մեզ պարգևվեց Տիրոջ կողմից 653 թվականին։ Դժվարին ժամանակներ էր ապրում հայոց աշխարհը այդ շրջանում, տարբեր տեսակի արշավանքներ արաբական և այլն, և տարբեր տերություններ փորձում էին Հայաստանը բզկտել և կիսել իրար մեջ, սակայն Տերը շնորհ արեց հայոց աշխարհին և վերստին վերադարձրեց մեր ժողովրդին և մեր աշխարհը դեպի հոգևոր իրողություններ, որովհետև առիթ ընձեռեց, որպեսզի մեր եկեղեցականների ճգնավորների աղոթքներով մեզ վերստին հայտնվի Տիրոջ սուրբ նշանը, որը ժամանակին չորրորդ դարասկզբին Սուրբ Հռիփսիմե Կույսի կողմից և Հռոմից փախչում էին դեպի Հայաստան ապաստան գտնելու իրենց հավատի հալածիչ Դիոկլետիանոս կայսրից Վարագա լեռան գագաթներից մեկի Գալիլեայի գագաթի վրա պատսպարում և թաքցնում է Տիրոջ այն խաչապայտի նշանը, որ ժամանակին իրեն շնորհվել էր Հռոմում։ Եվ իշխանուհին այն թաքցնելով վստահաբար հույս ուներ, որ Տիրոջ նշանը ժամանակին պիտի հայտնվի այս մեր ժողովրդին և դառնա նորաղբյուր Տիրոջ շնորհների և ողորմության։ Եվ այդպես էլ եղավ, երբ մենք ամեն անգամ ընթերցում ենք այն տեսիլքը, որ ունեցավ Թոդիկ ճգնավորը իր հովել աշակերտով, երբ խաղում ենք, թե ինչպես 12 լուսեղեն սյուներ գոյացան այդ գագաթի վրա և այնքան մեծ էին, որ տեսանելի էին ողջ շրջակայքի համար, թե ինչպես այդ սյուները հրավիրում էին ճգնավորներին, որոնք որ օրեր շարունակ աղոթում էին և խնդրում էին Տիրոջից նշան, որպես փրկության նշան հայոց աշխարհի համար։ Տերը իր լույսն է ծագեցնում և հրավիրում իրենց այդ լուսեղեն տաճարի մեջ։ Եվ ամեն անգամ, երբ ընթերցում ես այդ պատմությունը, շաքահում ես, թե երանի ես էլ կարողանայի այդ լուսեղեն տաճարի մեջ մուտք գործեի և Խորանի վրա տեսնեի դրված Տիրոջ ընծան, խաչապայտի մասունքը։ Այդ ընծան վերադարձվեց մեր ժողովրդին, որպեսզի մեր ժողովուրդը զորանա իր հավատի և իր տոկունության մեջ։ Վերադարձվեց, որպեսզի մեր ժողովուրդը հասկանա, թե իրական խաչի ճանապարհը որն է, թե ինչու պիտի մենք անցնենք խաչի ճանապարհով, որպեսզի կարողանանք արժանահավատ կերպով իրավացիորեն վկայենք Տիրոջը և ասենք, որ մենք խաչի ժողովուրդ ենք, ասենք, որ մենք հարության կյանքի ժողովուրդ ենք, որովհետև անցնելով խաչի ճանապարհներով կարողացել ենք ճաշակել ողջ այն դառնությունը, որ կրեց մեր Տերը, բայց նաև կարողացանք հասկանալ այն քաղցրությունը, որով որ Տերը դիմում էր այդ քաղցրար մահվան, որպեսզի փրկի նաև մեր ժողովրդին։ Եվ սա է պատճառը, որ Քրիստոսի խաչելությունից դարեր առաջ Սողոմոն իմաստունը պիտի բացականչեր և ասեր. նա կենաց ծառ է բոլոր նրանց համար, ովքեր ապավինում են նրան և վստահությամբ հենվում նրա վրա, ինչպես Տիրոջ վրա։ Այո, իրապես այդպես է, որովհետև Տիրոջ խաչապայտը դարձավ մեզ համար կենաց ծառ։ Այն ոչ միայն մեզ համար ճանապարհ է
եւ շավիղ է դեպի Աստված առաջնորդող, այլ այն մեզ համար կենդանություն պարգևող իրողություն է։ Ոչ մահվան գործիք, այլ մահվանից անդին հարության ճանապարհ, որովհետև մենք իբրև ժողովուրդ այդ հարությամբ ենք արժևորել Տիրոջ խաչելությունը։ Մենք իբրև ժողովուրդ այդ հարությամբ ենք իմաստավորել խաչի ճանապարհը, որը իբրև ժողովուրդ եւ նաեւ իբրև անհատներ անցնում ենք ամեն անգամ մեր կյանքում։ Այդ ճանապարհով սիրելիներ անցնում ենք յուրաքանչյուրս։ Յուրաքանչյուրս մեր դժվարությունների եւ փորձությունների մեջ, եթե ճշմարտապես ապրում ենք Տիրոջ հետ։ Եվ պիտի անհանգստանանք, եթե մեր կյանքում մենք չենք նկատում դժվարությունները եւ փորձությունները։ Նշանակում է, որ այստեղ այն է կատարվում, ինչի մասին վկայում է Պողոս առաքյալը Գաղատացիներին ուղղված իր նամակի 6-րդ գլխում։ Եվ խոսելով այն մարդկանց մասին, որոնք որ պայմանավորում էին քրիստոնյաների քրիստոնյա լինելը թրպատությամբ կամ ոչ թրպատությամբ, նա ասում էր, որ նրանք ըստ մարմնի են առաջնորդում, որովհետև ցանկանում են բարձենալ, որ մարմնի նկատմամբ իրենց անելիքը գործեցին, սակայն ասում է, քավ լիցի, որ եւ բարձենամ այլ բանով, քան միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը խաչված է ինձ համար եւ ես էլ աշխարհի համար։ Որովհետև Հիսուս Քրիստոսով ոչ թրպատությունն է մի բան եւ ոչ էլ անթրպատությունը, այլ նոր արարած լինելը։ Սիրելիներ, Տերը երբ խոսում է Սողոմոնի շուրթերով կենաց ծառի առաքելության մասին, նա խոսում է այն կյանքի մասին, որը որ այդ ապավինությամբ կենաց ծառի հանդեպ յուրաքանչյուրը ստանում է եւ ասում է դա նույնքան ապավինություն է, որքան որ դուք հենվում եք Տիրոջ վրա, որ Տիրոջ խաչապայտը նշանն է Տիրոջ։ Եվ նույնը ասում է առաքյալը, երբ ասում է ես այլ բանով չեմ կարող բարձենալ, որովհետև ես խաչված եմ աշխարհի համար եւ աշխարհն էլ խաչված է ինձ համար այդ խաչապայտով, որովհետև Տիրոջ խաչն է իմաստավորում քրիստոնյայի իրական կյանքը։ Եվ ես ասում եմ, վախեցեք ձեր կյանքի այն շրջափուլերից, երբ որ դուք հայտնվում եք այդ մարմնական պաշտամունքի մեջ, արտաքին պաշտամունքի մեջ, եւ ձեզ թվում է, որ արտաքնապես, եթե ամեն ինչ լավ է, ներքուստ եւս ամեն ինչ կարգավորված է եւ օրինավոր է։ Սակայն այդ ժամանակ դուք պիտի վախենաք, որովհետեւ դա խոտորքից առաջ տիրող անդորն է, որովհետեւ եթե դուք ճշմարիտ քրիստոնյա եք, ապա խաչի ճանապարհով պիտի անցնեք ձեր կյանքի ողջ ժամանակ։ Ես չեմ ասում, որ դուք անհանգստանաք, սարսափեք, որովհետև այդ փորձությունները մեզ տրվում են, որպեսզի մենք ուրեղանանք եւ կարողանանք ընկալել, թե ինչ է մեզ համար ճշմարիտ կենաց ծառը, որպեսզի մենք կարողանանք արժևորել այդ խաչապայտի վրից կաթ-կաթ հոսող Քրիստոսի արյունը, որը թափվում է յուրաքանչյուրիս համար, որպեսզի մենք կարողանանք հոգատարողները եւ պահապանները լինել այդ արյան եւ երբեք չվատվենք մեր կյանքի ընթացքում, որովհետեւ առաքյալը ասում է, որ աշխարհը ունայնություն է ինձ համար եւ կարեւոր է նոր արարած լինելը։ Քրիստոս իր խաչելությամբ, սիրելիներ, ուրվագծեց մեզ համար նոր կյանքի ճանապարհը։ Մեզ տրվեց հնարավորություն, որպեսզի մենք որդեգրենք այդ նոր կյանքը, որպեսզի մենք ապրենք ճշմարտապես Քրիստոսով, որովհետև Քրիստոս եկավ դառնալու իրեն հետևողների, իրեն ապավինողների եւ ինչպես Սողոմոնն է ասում, իր վրա հենվողների կյանքը։ Քրիստոս դարձավ այն ուղին, որը մեզ համար պիտի դառնա խաչելության ճանապարհ լինելով հանդերձ, պիտի դառնա փառքի ուղի, որով որ մենք իբրև քրիստոնյաներ պետք է ընթանանք այս կյանքում։
նոր արած լինելը ենթադրում է սիրելիներ վերապոխում։ Նոր արած լինելը սիրելիներ ցույց է տալիս, որ մենք պետք է վերստին ծնվենք, եթե մենք ապավինում ենք երկնամորին։ Եթե մենք ճշմարտապես ճանաչում ենք Տիրոջը, ապա մենք պետք է նոր արարած լինենք։ Մենք պետք է նորովի նայենք Տիրոջ ուղղությամբ, որովհետև այդ ուղղությամբ նայելը որքան էլ որ դատապարտություն է մեզ համար, եթե մենք հարատևում ենք մեղքերի անօրենությունների մեջ, բայց նույնքան շնոր է, եթե մենք կարողանում ենք մեր կյանքը ապրել Աստված ապավինության մեջ։ Եվ երբ մեզ հրավիրում է առաքյալը, որպեսզի մենք պարծենանք միայն Տիրոջ խաչով, որովհետև մեր առաքելությունը և կոչումը նոր արարած լինելն է, դրանք պարզապես խոսքեր չեն սիրելիներ, այլ այն բանալին է հոգևոր կյանքի և խաչի ճամփորդության, որ մատուցում է մեզ առաքյալը։ Տիրոջ հետ խաչվելը, Տիրոջ հետ լինելը ենթադրում է նոր կյանք որդեգրելը։ Տիրոջ հետ առաջնորդվելը, Տիրոջ հետ շարժվելը, Տիրոջը գրկելը ենթադրում է, որ ետևում պետք է մնան բոլոր անցած իրողությունները ձեր կյանքից, որոնցից դուք հայացք եք եկել այլևս, արհամանում եք և նայում եք առաջ դեպի Տերը։ Եվ այդ ժամանակ է, որ պիտի դուք ողնի կնոջ նման ետ չնայեք, որովհետև ետ նայելիս այլևս կործանված պիտի լինեք, որովհետև ոչինչ պետք է կապի ձեզ այն անցյալ իրողությունների հետ ձեր կյանքի, եթե դուք ճաշակել եք Տիրոջը, եթե դուք ճանաչել եք Տիրոջը, եթե ձեզ համար Տիրոջ խաչը դարձել է իսկապես ճշմարտության ճանապարհ։ Ամեն անգամ, երբ այս խորան է բարձրանում պատարագիչը, արտասանում է բարձրացային սաղմոսը, առաքյալ է ըստ լույս քո և ըստ ճշմարտություն քո, զի առաջնորդեն ինձ և հանցեն Սիսիլիարուսու և իհարկե։ Առաքի ինձ քո լույսը և ճշմարտությունը, որպեսզի առաջնորդեն ինձ և գնացողներին դեպի վերին հարկերը, դեպի լուսևեն խորանները և դեպի երկիր։ Սիրելիներ, այս է խաչի իրողությունը, որովհետև մենք ամեն անգամ, երբ տեսնում ենք խաչը, ապա մենք հայցում ենք, որպեսզի այդ խաչը մեզ համար դառնա Տիրոջ կողմից առաքված այդ ճշմարտությունը և ճշմարիտ լույսը, որով որ մենք կարող ենք առաջնորդվել դեպի երկիր։ Սակայն նայենք մեր կյանքին, յուրաքանչյուրս քննենք մեր ընթացքը, արդյոք մենք Տիրոջ խաչապայտը կրում ենք, արդյոք մենք նույնացնելով մեզ իբրև քրիստոնյաներ Աստուծո հետ, մեր ձգտման մեջ աստվածանալու, մենք նույնացնում ենք, մենք կարողանում ենք ճշմարտապես կրել այդ խաչապայտը, թե մենք դժվարությունների, փորձությունների, գայթակղությունների, տկարությունների, թուլությունների պատճառով մեզանից անընդհատ բանում ենք այն։ Որքան մոտ ենք մենք գտնվում Տիրոջ խաչին, որքան ազդու է Տիրոջ մշտական հայտնությունը, Տիրոջ խաչապայտը մեզ հայտնելու միջոցով, Տիրոջ խաչապայտը մեզ վերստին վերադարձնելու միջոցով օրստաբեր արահետներից, որքանով այդ ամենը ազդու է մեզ համար, և մենք կարողանում ենք արդյոք նորից հասկանալ և ըմբռնել, թե ինչում է Քրիստոսի լույսը և ճշմարտությունը, և մենք կանգնում ենք Տիրոջ խաչի առաջ։ Դա ոչ միայն պարզ աստված պաշտություն է, դա ոչ միայն մեր ուղղափառ դաղանությունն է, այլ դա պետք է լինի մեր իրական խոստովանությունը, որովհետև Տիրոջ խաչը, սիրելիներ, մեզ համար ճշմարտությունն է, ճշմարտությունը Տիրոջ խաչարար մահվան, որով որ Տերը խաչվեց և շարունակում է վկայել այդ խաչելության մասին յուրաքանչյուրիս
փրկության համար։ Մեզ առիթ է ծրվել Տիրոջ կողմից, որպեսզի մենք խաչը իբրև լույս ունենանք, սոս չկրենք մեր կծկներին և համարենք, որ դա բավարար է քրիստոնյա լինելու համար։ Սոս չխաչակնքվենք, երբ անցնելով Տիրոջ տաճարների կողքով նկատենք Տիրոջ խաչի նշանը բազմած մեր գլուխների վրա։ Այդ մենք ճշմարտապես, իսկապես անկեղծորեն, իբրև զավակներ կարողանանք վկայել և խոստովանել, որ Տիրոջ խաչը մեզ համար ոչ միայն պարծանքի նշան է, այլ նախ և առաջ ճշմարտություն է և ճանապարհն է և լույսն է, որ Տերը ծագեցնում է մշտապես մեր հոգևոր կյանքում, որպեսզի մենք երբեք չսայթաքենք։ Եվ այս է ճանապարհը, և այս է պատճառը, որով որ մենք պետք է գնանք Տիրոջ ետևից։ Տիրոջ ետևից գնալով մենք չենք կարող շրջանցել խաչը, մենք պիտի միայն գնանք խաչի ճանապարհով։ Որքան էլ որ դա դժվար լինի, անընկալելի լինի, անհասկանալի լինի, որքան էլ որ անմատչելի մեզ թվա, թե մեր ուժերի տկարության պատճառով և թե մեր մարդկային ուրության պատճառով, սակայն այդ է ուղին, որ մեզ առաջնորդում է դեպի ելք։ Չկան այլ վերելակներ, որ ձեզ պիտի բարձրացնեն դեպի վեր։ Չկան այլ հնարքներ, որ ձեզ կարող են առիթ ընձեռել ինչ-որ արարքի պատճառով հայտնվելու այնտեղ, այլ կա խաչի ճանապարհ, և մեր կյանքի ողջ ընթացքը պետք է համեմատվի յուրաքանչյուրից անհատական խաչի ճանապարհով, որը պետք է գնահատվի մեր Տիրոջ կողմից։ Եվ այս պատճառով, սիրելիներ, խաչի այս տոնին, երբ մենք նայում ենք ավետարանական ընթերցվածքը, որը սովորաբար քաղում ենք Մատթեոսի ավետարանից, ապա միշտ մեզ մատուցվում է Քրիստոսի երկրորդ գալստյան պատկերը, որ այլև ասում է Տիրոջ նշանը պիտի հայտնվի երկնքում և ապա պիտի գատերը իր հրեշտակած դասերով որպեսզի դատի յուրաքանչյուրին, որպեսզի կատարի ինքնությունը ընտրյալների, իր հավատարիմների և մեղավորների կոտորվածների։ Եվ որպեսզի մենք կարողանանք հայտնվել այդ սրբերի մեջ, որպեսզի մենք կարողանանք լինել այդ ընտրյալների մեջ, եկեք մենք այսօր, սիրելիներ, մեր կյանքը վերափոխենք, դառնանք ճշմարտապես նոր արարածներ, չսպասենք այդ օրվանը, երբ հայտնվենք դատապարտության տակ, այլ կարողանանք մեր կյանքը վերափոխել Աստծուն հաճելի ճանապարհներով, կարողանանք մեր կյանքը դարձնել աստվածահաճո կյանք, որտեղ որ Աստված է ներկա և ոչ թե մռնչում է սատանան, ինչպես ասում է ավետարանիչը, և արծի նման ընտրում է, թե ում կարող է հափշտակել։ Մեր մեղքերը մշտապես ձգտում են մեզ հափշտակել խորխորատների մեջ, որտեղ որ գնալով նվազում է Տիրոջ լույսը, որտեղ որ որքան խորն եք դուք հայտնվում այդ անդունդի մեջ, այդքան անտեսանելի է դառնում երկի ճանապարհը դեպի Աստված։ Եվ այսօր, եթե դուք դեռ կարճած եք այդ անդունդի եզրից, ապա հաճեցեք արժևորել յուրաքանչյուրը ձեր կյանքը, արժևորել ձեր հոգին և ձեր հոգու փրկությանը արժեք հաղորդել, որպեսզի կարողանալ ոչ թե կարճած կախված մնալ այդ անդունդի բռունցքից, այլ կարողանալ ճշմարտապես խոստովանել Աստծուն և նրա խաչի ճանապարհը իբրև ուղեկից բռնելով ձեզ համար ընթանալ դեպի Տիրոջ ողորմությունը և շնորհը։ Այնտեղ է ուրվագծված, սիրելիներ, քրիստոնյաների փրկության ճանապարհը։ Ինչպես որ ինքնաթիռները չեն կարող այդ ճանապարհներով իրենց թռիչքները կատարել, որովհետև իրենց պետք է բարեկարգ, լուսավոր մի ուղի, որով որ նրանք կարող են հաստատուն մնալով առանց որևէ խոչընդոտի իրենց թռիչքը իրագործել և նույնպես
են վայրեջ կատարել ապահով ձևով անվտանգ հասցնելով բոլոր ուղևորներին, այնպես եւ ձեր կյանքի համար այնպես եւ ձեր կյանքի համար անհրաժեշտություն է, որ դուք կարողանաք այդ ապահով ճեմուղիով ընթանալ դեպի Տերը, որպեսզի դուք կարողանաք ձեզ համար արդեն իսկ հարթված եւ պատրաստված ուղիներով գնալ դեպի Աստված, որպեսզի դուք կարողանաք այդտեղ հայտնվելով ապավինել Աստծուն։ Որովհետև որևէ մեկը չի կասկածում, որ այնտեղ կարող է լինել որևէ խոչընդոտ, որովհետև այն մաքրվել է եւ ապահովվել է յուրաքանչյուրի համար, որպեսզի հասնի դեպի երկնքի բացումները։ Եվ այսօր սիրելիներ, իմ մաղթանքն է, որպեսզի բարակա Սուրբ Խաչի այս օրը, որպես հիշեցում ազգային մեր կյանքում Տիրոջ անընդհատ գործող հրաշքներից մեկի, մեզ համար առիթ եւ պայքար դառնա, որ մենք վերստի մեր հայացքը վարձելով դեպի Աստված կարողանանք խաչի ճանապարհ բռնելով վերստի վերադարձնենք մեզ խաչի վկայությունը եւ ճշմարիտ հրաշքը, որպեսզի մենք կարողանանք շարունակել ապրել Աստծո, երբեք չհատվել, երբեք չկարանալ, այլ հակառակը կորցությունների միջից դուրս գալ ավելի զորացած, ավելի ապահով, ավելի առասպած ապահովության գոհեվնված, հավատալով որ Տերն է, որ մեզ համար շնորհել է բարձրան խաչի, եւ մենք կարող ենք ապավինել այդ խաչի վրա ինքան որքան Տիրոջ վրա, որովհետեւ այդ խաչապայքը յուրաքանչյուրիս համար, մեր ողջ ժողովրդի համար